Բարև բոլորին, այսօր ցանկանում եմ ներկայացնել ձեզ բորսա Gate.io-ն։ Ինքը հայտնի բորսա է համաշխարհային։ Հեսա, եթե CoinMarketCap-ով ranking բաժնում նայենք exchange-երի, top cryptocurrency spot exchange-ից, Gate.io-ն 8-րդն է գտնվում եւ այսօրվանից սկսած ես արդեն իրենց հետ համագործակցում եմ եւ ժամանակ առ ժամանակ կլինեն տեսահոլովակներ Gate.io-ի հետ կապված, թե ինչ նորություններ ունեն, ինչ launch pool-եր ունեն, ինչ նոր տարբերակներ կա գումար աշխատելու։ Սա ավելի ապահով տարբերակ է իրականում համեմատած պրոյեկտների հետ, որտեղ ներդրումով գումար ենք աշխատում, այդտեղ շատ մինիմալ են ռիսկերը։ Այցելուց հետո ստեղ կտեսնենք, որ գրանցվող մարդիկ կարող են մինչև 10,000 դոլար եւ ավելի ստանալ նագրադաներ, ինչ որ քայլեր կատարելով, շատ մինիմալ։ Իրանց ընդհանուր տարգերն է, այսինքն ինչքան է առուծախ եւ եղել, 170 միլիարդ, 3800 կրիպտո արժույթից ավելի կա, 2200 միլիոն օգտատեր կա եւ այլն, սենց կարող եք ծանոթանալ։ Ֆորմուլա 1-ի հետ համագործակցում են Oracle, Gate.io, Red Bull Racing, այս իրենց այդ պարտնյոր են։ Ստեղ հեսա ռինկն է, ներքևում տեսնում ենք, թե ինչպես կարող ենք ստեղծել, создать аккаунт, пополнить счёт, начните торговать։ Իրանց սիրուն գրաֆիկն է ցույց տալի, ընդհանուր իրենց մասին է ներկայացվում, իրենց պարտնյորստվան է Ֆորմուլա 1-ի հետ կապված, Max-ն է հայտնի Ֆորմուլայի վարողներից եւ մնացած իրենց ունեն application թե App Store-ում, թե Android-ի համար։ Ստեղ առաջին հերթին սեղմում եք создать аккаунт, կարա ընտրեք որ տարբերակն է ձեզ հարմար, mail, պարոլ եք որոշում, երկիրը ընտրում եք Հայաստան, ռեֆերալի կոդը ավտոմատ կդրվի, քանի որ հղումով եք այցելու, որը կլինի նկարագրությունների բաժնում, որպեսզի իմ կողմից ստանաք բոնուսներ ձեր ամեն այդ գնում վաճառումից, երբ որ կոմիսիա պահում բորսան, ավել վճարելու փոխարեն 40% քիչ կվճարեք, որը տենց հավելյալ բոնուս է, ու նման այլ բոնուսներ նույնպես տրվելու է իմ կողմից առավելություն։ Ստեղ կարաք ընտրեք տելեֆոնով օրինակի համար գրանցվեք, հեռախոսահամարը ոնց ձեզ հարմար է, ես քանի որ արդեն գրանցված եմ, մուտք գործեմ։ Ստեղ երբ որ գրանցվեք, պահեք ստեղ էս նշանի վրա, ձեր արդեն նկարն է ստեղ, կա individual entity verification կամ ռուսերեն, ռուսերեն верификация личности։ Հեսա, ստեղ կարող եք տեսնել, որ ամեն ինչը ես հաջողությամբ ավարտել եմ, ստեղ դուք էլ պետք է առաջին հերթին սա կատարեք, այնտեղ լրացնում եք ձեր տվյալները, անձնագրի եւ այլն, ամեն ինչը խորհուրդ կտամ հաստատեք, որ հետագայում խնդիր չլինի։ Սա կատարելուց հետո արդեն անցնենք, թե ինչ ֆունկցիաներ ստեղ կարող ենք ստանանք։ Центр награда բաժնում ստեղ կարող ենք տեսնել այն քայլերը, որոնք կատարելով արդեն իսկ կարող ենք ստանալ գումարներ։ Հեսա, ստեղ կարող ենք տեսնել, թե օրինակ ինչի դեպքում ինչ ենք ստանում, ստեղ իրենց կրեդիտները կա, որոնք հավաքելով կարողանում ենք ստանալ գումարներ։ Եթե объём торговля-ն, այսինքն 100 դոլարի ինչ որ մի գործարք կատարենք торговля-ում, 5 կրեդիտ կստանանք ու հետագայում այս կրեդիտներով արդեն իսկ կարող ենք ինչ որ մի բանի հետ փոխարինել, օրինակի համար հեսա 10 դոլարը 200 կրեդիտ է եւ այլն, սենց տարբերակներ կա շատ։ Կամ օրինակ առաջին P2P գործարքի ժամանակ, երբ որ գնում եք կատարում P2P-ով, այսինքն դուք ինչ որ USDT եք օրինակ գնում կամ վաճառում, դրանից եք ստանա կրեդիտ։ Սենց կրեդիտներ հավաքելով կարող եք ստանալ։ Earn բաժնում կարող եք տեսնել ինչքան տարբերակներ կա գումար աշխատելու։ Իրենք ունեն, իրենց բորսան ունի GT, այդ կրիպտո արժույթը։ Հեսա GT-ն կարող եք տեսնեք, որ այս պահին արժի 20.85 դոլար ու նորմալ, այսինքն գին է, հեսա իրենց այդ Gate տոկենն է, որը որ առավելություններ է տալի բորսայում, օրինակ կարանք staking անենք գնելով այդ GT-ն ու արդեն ստանանք տոկոսներ, հեսա օրինակ 7.24% կարող ենք տարեկան ստանալ այս ոնց որ կրիպտո արժույթը գնելով եւ staking անելով։ Հետո ունենալով սա կարող ենք մենք запуск այս բաժնի launch pool-ում GT ունենալով կարող ենք մասնակցել եւ ստանալ ուղղակի ստեղ անցկացվող launch pool-երից coin-ներ, օրինակի համար, ստեղ հեսա կարանք նայենք STO-ում, այսինքն ստեղ GT ուղղակի staking ենք անում եւ ստանալու ենք ինչ որ չափի STO, որը անվճար օդից կրիպտո արժույթը կարանք վաճառենք։ Կամ օրինակ EJ, կամ օրինակի համար Pump, սենց ուղղակի staking ենք անում, ստանում ենք։ Կարաք օրինակի համար ստեղ վերում կտեսնենք USDT օրինակի համար staking անել ու ստանալ NUMI, որը կարաք հետո վաճառեք։ Ստեղ օրինակի համար այս ամեն ինչը շատ քիչ օրերով, այսինքն 2 օրից ստանալու եք, ստեղ 3 օրից ու առանց ռիսկային, հա, 0 քանի տոկոս ասենք ռիսկը, միակ ռիսկը այն է, որ այս gate-ը կփակվի, այսինքն ընդհանուր բորսան, որի շանսը շատ-շատ քիչ է, էլի։ Earn բաժնում հետո կա ուրիշ staking բաժիններ, ուղղակի կարա գումար staking անել եւ ստանալ գումար, կրիպտո զայմեր կա, այսինքն կարաք օրինակի համար ինչ որ կրիպտո արժույթ դնելով, այս պահին օրինակ Bitcoin վերցնեք ոնց որ վար, հետո այդ Bitcoin-ը վերադարձնելով USDT-ն հետ ստանաք։ Այդտեղ Web3 airdrop կա, запуск բաժնում, այդտեղ հեսա օրինակի համար սեղմում եք получить сейчас, այս Gate 3 կաշելոկն եք ներբեռնում, միացնում, հեսա, ու ստանում եք անվճար airdrop։ Սենց շատ հնարավորություններ կա, որոնցից կարաք օգտվեք ու ստանաք գումար։ Торговля բաժնում էլ, են, այստեղ հեսա торговля-ում spot-ովի օրինակի համար մտնում եք ու ինչ որ օրինակի համար կրիպտո եք առնում կամ վաճառում։ Սա ամեն ինչը պարզ է, ավանդական ձևերով է ամեն ինչը կատարում։ Օրինակ Gate token եք ցանկանում գնել, ստեղ սեղմում եք հեսա կուպից, կարա ընտրեք market, որ ավտոմատ վաճառվի, ստեղ որ լիմիթը չնշեն գնային, գրում ենք քանի հատ ենք մենք ուզում, օրինակի համար, բան, 5 հատ բերի USDT-ով ինչքան է մեզ հարկավոր, քանի որ այս բան ես չունեմ USDT հաշվին, դրա համար սենց է ցուցադրվում, բայց ամեն ինչը այս ձևաչափով է կատարվում։ Այսքանը բորսայի հետ կապված, ընթացքում կնկարահանեմ մանրամասն էլ ավելի տեսահոլովակներ ամեն մի այդ բաժնի հետ կապված, սա ավելի շատ սենց ներկայացում էր ընդհանուր բորսային։ Ինչպես նաև խորհուրդ կտամ բաժանորդագրվեք իմ Telegram-ի նորությունների ալիքին, քանի որ ստեղ նորություններ կան, որ միայն այստեղ եմ կիսվում, որպեսզի բաց չթողնեք նման նորությունները։ Շնորհակալ եմ դիտման համար, հաջողություն։